Բարի առավոտ, սիրելի հեռուստադիտողներ։ Ես Կրկին իմ խոհանոցում եմ եւ այսօր իմ օգնականը մեր սիրելի Անուշն է։ Բարի լույս Անուշ ջան։ Բարի լույս Տիկին Անթարամ, բարի լույս սիրելի հեռուստադիտողներ։ Ինչ ենք պատրաստելու Տիկին Անթարամ։ Ես քանի որ շոգ եզում արագ իմանալ ինչ ենք պատրաստելու, որ գործի անցնեմ։ Անպայման Անուշ ջան, ես կբավարարեմ քո ցանկությունը իհարկե։ Պետք է ասեմ, որ մենք այսօր պատրաստելու ենք հավի կրծքամսով կարկանդակ։ Կարկանդակ։ Այո, տեսնում ես ինչքան բաղադրիչներ կան, բայց այստեղ կան եւ խմորը պատրաստելու համար անհրաժեշտ բաղադրիչները եւ միջուկը պատրաստելու համար։ Ինչ է անհրաժեշտ մեր կարկանդակը պատրաստելու համար։ Մոտավորապես 5-ից 800 գրամի չափով հավի կրծքամիս, 3 գլուխ սող, 2 ճաշի գտալ թթվասեր, նույնքան էլ կամ մի քիչ ավել մայոնեզ, խմորը պատրաստելու համար 200 գրամի չափով մարգարին, 1/2 թեյի գտալ սոդա, 200 գրամ թթվասեր եւ ալյուր 2-ից 2.5 բաժակի չափով։ Հավի մսով կարկանդակ 800 գրամ հավի կրծքամիս, 3 գլուխ սող, 2 ճաշի գտալ թթվասեր, 3 ճաշի գտալ մայոնեզ, 1 թեյի գտալ աղ, 1/2 թեյի գտալ պղպեղ։ Խմորը 2-ից 2.5 բաժակ ալյուր, 200 գրամ մարգարին, 1/2 թեյի գտալ սոդա, 1 թեյի գտալ աղ եւ 200 գրամ թթվասեր։ Եվ սկսենք մեր գործը։ Ինչ ենք սկսում, ինչ ես կանցնեմ խմորը պատրաստելուն։ Անուշ ջան, դու կպատրաստես միջուկը։ Ես արդեն թավան բուսական յուղով լցրել եմ, դու կտապակես սոխը, այնուհետև կկտրատես եւ կտապակես հավի կրծքամիսը։ Տիկին Անթարամ, քանի որ շուտով ֆուտբոլի աշխարհի առաջնությունն է, ուզում եմ իմանալ, դուք որ երկրին եք երկրպագելու։ Բնականաբար ես երկրպագում եմ միայն եւ միայն Հայաստանի հավաքականին։ Բայց Հայաստանի հավաքականը չի մասնակցում Տիկին Անթարամ։ Եվ լավ է անում, ինչի պետք է մասնակցի։ Ամբողջ Աֆրիկան ձգտում է դեպի Եվրոպա, իսկ մենք Եվրոպայից պետք է գնանք Աֆրիկա։ Բացառվում է։ Իսկապես։ Այո, օրինակ եթե որոշեին մեր նման լավ երկրում, օրինակ Հայաստանում անցկացնել աշխարհի առաջնությունը, ես կարծում եմ, որ բոլորը կսկսեին, այն մանավանդ դուք, չէ՞, երկրպագել Հայաստանի։ Գիտես ինչ, Անուշ ջան, ես հպարտանում եմ մեր ֆուտբոլի հավաքականը, որովհետև այն աշխարհի առաջնություններում դեռևս ոչ մի անգամ պարտություն չի կրել։ Բայց չի մասնակցել Տիկին Անթարամ, որ պարտություն կրի։ Դեռ չի մասնակցել, որ չի կրել պարտություն։ Իսկ եթե մասնակցի, պատկերացնու՞մ եք ինչ կլինի։ Այն ես կարծում եմ Տիկին Անթարամ իսկական հայրենասերի նման է իրեն դրսևորում եւ Հայաստանը մասնակցել է թե ոչ եւ ունի հաղթանակ, մենք արդեն համարում ենք, որ մենք հաղթած կլինեինք, եթե մասնակցենք։ Չնայած չգիտեմ որքանով դա կարող է իրական լինել, որքանով չէ։ Լավ, ինչևէ, մի քանի րոպե ես խոստանում եմ ձեզ հանգիստ կթողնեմ։ Մի քանի րոպե աշխատի Անուշ ջան, քրտնաջան աշխատի, որպեսզի մեր կարկանդակը համեղ ստացվի։ Ուրեմն կրծքամիսը սոխով արդեն տապակվել է։ Անուշ ջան, դուք պետք է լցնես նրա մեջ թթվասերը եւ մայոնեզը, աղ պղպեղ ես արդեն արել եմ։ Իսկ ես անցնեմ խմորին։ Խմորից վերցնում ենք 2/3-ը տապակի ներքևի մասը դնելու համար, իսկ 1/3-ը պահում ենք, որպեսզի ծածկենք մեր կարկանդակը նրանով։ Ուրեմն ես կխնդրեի, որպեսզի դու մտեցնես մեր տապակը։ Ես ուզում եմ ասել մեր հեռուստադիտողներին, որ խմորը նախապես 30 րոպե ես դրել էի սառնարանի մեջ, որպեսզի այն մի քիչ հանգստանար, ինչպես յուրաքանչյուր, ասենք, խմոր, որը պատրաստվում է կարկանդակի կամ այլ որևէ թխվածքի համար։ Ահա, տապակը մտեցի։ Ես ասել եմ սիրում մեկ-մեկ խոհանոցում ինչ որ բան պատրաստելիս հանգստանալ, չնայած Տիկին Անթարամ այդ հնարավորությունը չի տալիս մեզ։ Այո, ես շատ պահանջկոտ եմ։ Պահանջկոտ եւ գործի դնող։ Իսկ
Կիսուր մայրիկ եմ։ Դե քանի որ ես ամենագործարարն եմ եւ ամենախելոքը։ Գործունյան ես կասեմ։ Գործունյան գուցե, դրա համար պիտի ընդհանրապես բոլոր բարդուտեսները միմիայն փորձեմ պատրաստել այն դեպքում, երբ ես եմ լինելու խոհանոցում։ Այո, որովհետեւ դու ինձ շատ ես պետ գալիս եւ շատ ես օգնում Անուշ ջան։ Այո, դա սիրով եմ անում, ես կարող եմ արդեն լցրել, այո, միջոկը։ Ուրեմն Անուշ ջան, ես ինչպես առաջացեցի, 1/3-ն պահում ենք, որպեսզի փակենք մեր կարկանդակը։ Կարող ես արդեն միջուկը լցնել։ Իսկ ես ուզում եմ հիշեցնել մեր հեռուստադիտողներին, որ կարող եք ձեր լավագույն բաղադրատոմսերը ուղարկել մեր էլեկտրոնային փոստին, որն է arravot@shantv.am։ Լավագույն բաղադրատոմսերի յուրաքանչյուր ամսվա վերջում սպասվում է անակնկալ։ Եվ մի խնդրանք նույնպես, ովքեր ուղարկում են բաղադրատոմսը, ապա ես խնդրում եմ, որպեսզի նրանք իրենց հեռախոսահամարն էլ ուղարկեն հատուկ ինձ համար։ Ոչ մեկը իրավունք չի ունենա ձեր հեռախոսահամարից օգտվել, սիրելիներս։ Ահա, ապրի Անուշիկը, շատ գեղեցիկ է ստացվել Անուշիկ ջան։ Իսկ կարծում եմ համն է շատ լավ է։ Շատ լավ, շատ լավ բույր ունի։ Ինձ էլ է թվում, որ համը եթե կան մարդիկ, ովքեր լինել են, այո, չեն նախընտրում։ Այո, վստահ եմ, որ հավի միսը ես թեթև է եւ հավի հավի կրծքամիսը շատ համեղ է եւ այն շատ կալորիականություն չի պարունակում։ Շատ թեթև միս է, մսատեսակ, ես կասեմ։ Մենք երկրորդով պետք է ծածկենք։ Այո, երկրորդով պետք է ծածկենք, ինձ թվում է մի քիչ էլ է։ Պետք այս կողմի վրա մի քիչ տարածենք խմորը։ Շատ լավ խմոր է ստացվել, հանգստացած, թեթև խմոր։ Եվ ծայրերը մենք կամրացնենք, Անուշիկ ջան։ Ինձ մոտ էլի տպավություն է, որ տիկին անթարում այս բաղադրատոմսին վաղուց էր ծանոթ, որովհետև այնքան արագ հմոտ ամեն ինչ պատրաստում է։ Արդեն չեմ հավատում, որ նրա բաղադրատոմսը լավ չի։ Ուրեմն այս մեր կարկանդակը պետք է ջերոցում դնենք 20-ից 25 րոպեի չափով 180 աստիճան ջերմության տակ։ Հավի մսով կարկանդակ 800 գրամ հավի կրծքամիս, 3 գլուխ սող, 2 ճաշի գթալ թթվասեր, 3 ճաշի գթալ մայոնեզ, 1 թեյի գթալ աղ, 1/2 թեյի գթալ պղպեղ։ Խմորը 2-ից 2.5 բաժակ ալյուր, 200 գրամ մարգարին, 1/2 թեյի գթալ սոդա, 1 թեյի գթալ աղ և 200 գրամ թթվասեր։ Այս կարկանդակը պատրաստելու համար պետք է ծախսեք 2200 դրամ։ Բարի ախորժակ։ Եվ վերջում մեր հեռուստադիտողների համար, որոնք իսկապես կհետաքրքրվեն, հարցնենք, թե որքան կարժեն այս ուտեստը։ Այս ուտեստը կարժենա մոտավորապես 2200 դրամ։ 2200 դրամ եւ ամուտ ընտանիքը վստահ է, որ այո, այո, կօգտվի այս գեղեցիկ եւ համեղ կարկանդակից։ Եվ կկշտանա միանշանակ։ Եվ եւս մեկ անգամ ասեմ բարի լույս առավոտը շանթում ծրագրում աշխատող իմ գործընկերներին եւ ասեմ բարի ախորժակ մեր հեռուստադիտողներին։ Եվ մտածեք ինչպես եք սնվում, որ կարողանաք մտածել։